Ինչպես յուրաքանչյուր շաբաթ այս շաբաթ եւս քաղաքացիների անվտանգ երթևեկությամբ մտահոգ ճանապարհային ոստիկանությունը հերթական ուժեղացված ծառայությունն անցկացրեց Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Փետրվարի 25-ից մարտի 3-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողները ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 191 տրանսպորտային միջոց, որից 13-ի վարորդները մեքենան վայել են ոչ ստապ վիճակում, իսկ 178 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու եւ այլ խախտումների համար։ Նույն ժամանակահատվածում 42 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտման համար։ Մարզերում փետրվարի 25-ից 3-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 86 տրանսպորտային միջոց, որից 69-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում։ Նույն ժամանակահատվածում 26 վարորդ մեքենան վարել է ժամկետնանց ապա պայմանագրով 80-ի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմանից 4 վարորդի երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր եւ առարկաներ նետելու համար։